Ողջույն բոլորին, այսօր ես ցույց կտամ, թե ինչպես կարելի է պատրաստել փայտայիրիչ։ Դրա համար մեզ պետք է մետաղալար եւ կրակայիրիչ։ Սկզբում ծալում ենք մետաղալարի վերևի հատվածը կենտրոնից մի փոքր վերև։ Հետո եւս մեկ անգամ ծալում ենք դեպի վերև։ Հետո ստվարաթղթից կտրում ենք երկու կտոր։ Հետո մետաղալարի ներքևի հատվածը ծալում ենք դեպի վերև, որպեսզի այն լինի հարմար ամրացնելու համար։ Հետո կպչուն ժապավենով ամրացնում ենք երկու ստվարաթղթի կտորներ մետաղալարին։ Ամբողջը ամրացնում ենք կրակայիրիչին, այնպես որ ստացված սուր մասը գտնվի վառվող հատվածում։ Դե ինչ, եկեք փորձենք։ Ահա ինչպես տեսնում եք, շատ հարմար է փայտերի իրերի վրա նշումներ կատարելու համար։ Դե իսկ վերջում մոռացեք բաժանորդագրվել ալիքին և սեղմել լայքը։